Արարատյան խոհանոցն է եթերում, բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, բարձր տրամադրությամբ ձեզ ենք ներկայացնում ուտեստներ ազգային աշխարհի ամենահամեղ, ամենաարևաբույր եւ ամենաբազմազան հայոց ազգային խոհանոցից։ Եվ այսպես հարգելի հեռուստադիտողներ, ինչպես նշեցի, բարձր տրամադրությամբ սկսում ենք մեր աշխատանքները։ Պատրաստելու ենք այսօր ուտեստ, որ կոչվում է պոչով ապուր։ Օգտագործելու ենք նախորոք կիսախաշված ոսպ, մի քիչ կիսախաշված սիսեր եւ արիշտա ահա այն մթերքը, որի պատճառով կամ որի հետևանքով կոչվում է այս ապուրը պոչով ապուր։ Օգտագործելու ենք նաեւ ընկույզ եւ աղ, մի քիչ վերջում այսպես տոմատ, ախորժակ կոչված այս հիանալի տոմատի սոուսը եւ բնականաբար մեր սերը եւ հոգու ջերմությունը։ Շատ արագ է պատրաստում ուտեստը եւ շատ պարզ է։ Իսկ մենք գիտենք, որ ուտեստը ինչքան պարզ ուտեստ է, իսկ մենք գիտենք, որ ուտեստը ինչքան պարզ, այնքան հետաքրքիր եւ այնքան որակով, այնքան հասկանալի։ Ջուրը եռացնում ենք, հիմա կիսախաշ ոսպը եւ կիսախաշ սիսերը լցնում ենք ապուրի մեջ, թեթև խաշվելուց հետո ավելացնելու ենք պոչը, այսպես ասած, արիշտան։ Ուզում եմ հիշեցնել, որ ապուրը դասվում է թանձր ապուրների շարքին, թանձր ապուրների։ Այսպես թող եղա, իսկ մենք այստեղ պատրաստենք, նախապատրաստենք արիշտան, պոչը։ 3 հատ լավ պոչ, այսպես ասած, պահենք, մնացածը մանրացնենք։ Ահա բարեկամներ, սկսեց եռալ եւ այստեղ պատահական չէ, որ մենք ոսպը եւ սիսերը կիսաեփ ենք վերցրել։ Ու կիսաեփի մի քիչ, մոտավորապես 70% եփվածության, որովհետեւ մնացած մասը պիտի բաղադրիչները եփվեն միասին։ Հիմա արդեն ժամանակն է, եռում է արդեն ապուրը, հիմա կավելացնենք արիշտան եւ պետք է հաշվի առնել, որ արիշտան պատրաստում են աղով, այսինքն արիշտայի մեջ որոշակի քանակությամբ աղ կա։ Դրա համար մենք արիշտան կպատրաստվի, նոր կհամտեսենք եւ կավելացնենք աղը։ Մեզանից ուղղակի կպահանջվի 7-8 րոպե, որ այս ամենը արդեն եփվի եւ 7-8 րոպե հետո կհամեմենք արդեն ընկույզով եւ ինչպես նշեցի ախորժակով, բայց ընկույզը պիտի կտրատենք մի կանաչի մեզ համար ընդունելի կանաչի հետ, դուք գիտեք այդ ձևը եւ տանք համ աղով եւ կանաչիով եւ ընկույզով, նոր ուտեստը պատրաստ լինելուց ուղիղ 3 րոպե առաջ կավելացնենք ընկույզը եւ կմատուցենք։ Ընկույզը կտրատում ենք, այստեղ կարելի է օգտագործել նաեւ հավանգը, այսինքն ծեծել ընկույզը։ Բայց մենք կտրատենք, մենք արդեն սովորել ենք այդ ձևը եւ կանաչի հետ պիտի աղի հետ միասին խառնենք։ Նշեմ նաեւ հարգելի հեռուստադիտողներ, որ ընկույզը պիտի առատ լինի, նույնիսկ բոլոր բաղադրիչներին հավասար, այսինքն 50 գրամ ոսպ, 50 գրամ սիսեր, 50 գրամ արիշտային, սա մեկ բաժնի համար եմ ասում, օգտագործելու ենք 50 գրամ ընկույզ։ Շատ հարմար է, պահքի ժամանակ մեզ պակասում է որոշակի սպիտակուցների քանակ, բայց այստեղ տեսեք ընկույզի միջոցով մենք կարողանում ենք այդ կալորիան ապահովել։
այսպես։ Հիմա կօգտագործենք վաղ գարնան կանաչին, որն է դա, թարխունը։ Կտրատենք այսպես, խառնենք ընկույզին, ընկույզին ավելացնենք մի քիչ աղ, խոշոր։ Եվ համեմի սերմ։ Նորից պիտի հիշեցնեմ, բարեկամներ, որ մենք ինչպես նախկինում, այնպես էլ հիմա խորհուրդ ենք տալիս համեմունքը համեմել ըստ ճաշակի։ Դոգմաներից զերծ մնանք մի քիչ, շատ է լինում, երբ որ այս կամ այն ուտեստին մի համեմունք ես ավելացնում, այդ ուտեստին այս կամ այն չափով ծանոթ որևէ մեկը սկսում է, այսպիսի համեմունք չկա այս ուտեստի մեջ, սա այդ ուտեստը չէ, սա կոչվում է, այս ամենը կոչվում է դոգմա, իսկ մենք դոգմաներից զերծ ենք, կսպասենք ևս 3 րոպե և ուտեստը ամբողջապես պատրաստ կլինի և մենք կներկայացնենք իր ամբողջ տեսքով։ Ահա բարեկամներ, արդեն պատրաստ է համարյա թե, իսկ համարյա թեն ինչ է կոչվում, կոչվում էր, որ մենք դեռ մատուցելուց առաջ պիտի անպայման համեմենք ընկույզով, բայց պիտի համատեսնենք, շատ լավ է, ավելացնենք ընկույզը և համեմունքը, ամեն անգամ մեր ավանդական ուտեստներին անցնելիս ուղղակի չենք կարողանում վանել, չնայած չեմ էլ ուզում վանել, այն միտքը, որ ինչքան համերաշխ են ապրել մեր նախնիկ բնության հետ և ինչքան լավ գլուխգործոցներ են ստեղծել ուտեստի մասով բարեկամներ, ուղղակի ուզում ես նորից ու նորից խոնարհվել և ասել շնորհակալություն ձեզ մեր նախնիկ։ Ուտեստը արդեն պատրաստ է բարեկամներ։ Մի քիչ ինչպես նշել էի ախորժակ, այսպես նորից խառնենք և վերջ, մատուցենք հատուկ ափսեներով, երեք հատ պոչիկ, այսպես, մի փոքր մաղադանոս, այսպես, ահա բարեկամներ պոչով ապուր գողթան գավառի, եվս մեկ անգամ հիշեցնեմ բաղադրությունը, օգտագործեցինք կիսախաշ ոսպ, կիսախաշ սիսեր, օգտագործեցինք պոչը, այսինքն արիշտան, մի քիչ աղ և մի քիչ օգտագործեցինք նաև ախորժակ, հարգելի հեռուստադիտողներ, այսքանն ենք մենք այսօրվա համար պատրաստել և ուզում եմ, որ ձեր ընտանիքներում յուրաքանչյուր ուտեստ, որ պիտի ճաշակեք, բարեկամներ, այդ ուտեստը ձեզ ներշնչի, որ դուք լինեք էլ ավելի առողջ, էլ ավելի երջանիկ, հպարտանաք հայ լինելու համար և դառնաք էլ ավելի բարի, ևս մի քիչ և ամեն ինչ լավ է լինելու։ Բարեկամներ, օգտվեցինք Լևոն Ղազարյանի խմբագրած աշխատությունից, որ կոչվում է հայկական ժամանակակից և ավանդական խոհանոց գրքից։
Ստեսյուն բարեկամ։ Գողթն գավառի պոչովապուր, ոսպ 100 գրամ, սիսեր 100 գրամ, արիշտա 100 գրամ, ընկույզ 100 գրամ, թարխուն կես կապ, ախորժակ 3 ճաշի գդալ, աղ, պղպեղ, բարի ախորժակ։